Առանց ԵՀԿ Մինսկի խմբի երանախագահող երկրների ներկայության Հայաստանը չպետք է Արցախյան հարցով բանակցի Ադրբեջանի հետ, որովհետև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Արցախյան հիմնահարցի կարգավորման նախաձեռնությունը հանձնարարել է ԵՀԿ Մինսկի խմբին։ Հետևաբար Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրն էլ ԵՀԿ Մինսկի խմբի նախաձեռնությամբ պիտի ստորագրվի։ Ալիևի նախապայմաններին Փաշինյանը չպետք է տեղիք տա, պետք է այդ լկտի արարածին շատ կոշտ պատասխանել։ Պատերազմից հետո Ալիևի լեզուն երկարել է, հայկական տարածքները համարում է բնիկ ադրբեջանական։ Մինչև 1934 թվականն ադրբեջանցի, ադրբեջան հասկացություն չկար, գերտերությունների լիդերների համար նրանք կովկասյան թաթարներ էին։ Հետևաբար ո՞նց է Արցախը դառնում բնիկ ադրբեջանական, երբ Արցախում 4-5-րդ դարում կառուցված հայկական վանքեր կան։ Գալայի հետ զրույցում նման կարծիք հայտնեց թուրքագետ Հակոբ Չաքրյանը։ Չաքրյանի կարծիքով Հայաստանի վարչապետը պետք է մերժի Ադրբեջանից եկող նախապայմանները, քանի որ պատերազմից գրեթե 2 տարի է անցել, հայ գերիները մինչև օրս պահվում են ադրբեջանական բանտերում, անհետ կորածների թիվը հստակ չէ, թշնամին Հայաստանի սուվերեն տարածքում է։ Եթե այդ նախապայմանների մերժումը պիտի Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը վիժեցնի, թող սառեցվի գործընթացը։ Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հանդիպումներից հետո տարածված հայտարարությունների մեջ ասվում է, որ գործընթացն առանց նախապայմանների է ընթանալու, իսկ մյուս կողմից էլ Թուրքիան պարբերաբար կրկնում է, որ հայ-թուրքական հարաբերությունների նորմալացումը համաձայնեցնելու են Ադրբեջանի հետ, իսկ սա արդեն նախապայման է։ Թուրքիան հորդորում է, որպեսզի Հայաստանն ու Ադրբեջանն այսպես ասած հաշտության պայմանագիր ստորագրեն, որը կնպաստի տարածաշրջանի կայունությանն ու խաղաղությանը։ Եվ այնպիսի խորամանկ ձևով է այդ ամենը ներկայացվում, որ եթե հանկարծ Հայաստանը չստորագրի այդ պայմանագիրը, ապա ստացվում է, որ չի ուզում հարավային Կովկասում կայունություն լինի, ընդգծեց թուրքագետը։ Չաքրյանի խոսքով Արցախյան հակամարտության հարցն, ինչպես նաև հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացով մրցակցություն է սկսվել Արևմուտքի եւ ԱՄՆ-ի միջև։ Այստեղ կարևոր է ոչ թե հայ-թուրքական հարաբերություններն ինչպիսի արդյունք կունենան, այլ Արևմուտքի եւ Ռուսաստանի միջև ծավալվող մրցակցության ելքը։ Երկու կողմերն էլ թեև շահագրգիռ են, որ հայ-թուրքական հարաբերությունները նորմալանան, բայց յուրաքանչյուր կողմ ձգտում է, որ իր նախաձեռնությամբ լինի։ Սորոսականներ, կենսաբիոլոգիական լաբորատորիաներ, կոլաբորացիոնիստ, Արևմուտքի դրածոներ, ԱՄՆ եւ Եվրամիության դեսպանատան սպասարկուներ, արվամոլներ, տրանսգենդերներ, այլասերված արժեքներ, կրողներ եւ այլն։ Չէ, ես հիմա չեմ նշում ռուսական ռոպագանդայի կողմից շրջանառվող թեզերը, որոնք վերաբերվում են Ուկրաինային եւ հավաքական Արևմուտքին առհասարակ, ես հնչեցնում եմ թեզերը, որոնք շրջանառում է ընդդիմությունը, խոսելով իշխանության մասին։ Ռուսական նարատիվները, որոնք ուղղված են Ուկրաինային եւ Արևմուտքին, գրեթե նույնական են նրանց, որոնք հնչում են Երևանի փողոցներում։ Ինչպես կասեր դասականը, պատահականություն է, չեմ կարծում։ Ինչու է ընդդիմության մոտ այդքան ցայտուն ընդգծված ռուսական բառամթերքն ու թեզերը։ Ինչու են Երևանի կենտրոնում խոսում Պուտինի, Լավրովի, Շոյգուի, ռուսական այլ խոսող պաշտոնյաների բառապաշարով։ Ինչ է, մենք ենք կանգնած օկուպացիայի վտանգի առաջ։ Ինչ է, Հայաստանում եւս շուտով կարող են գտնվել ազգայնական տարեր, որոնք արգելում են ռուսաց լեզուն եւ ռուսների մշակույթը, նսեմացնում, ստորացնում կամ ճնշում են Հայաստանի ռուսական բնակչությանը։ Հետևապես արագ պետք է Սյունիք զորք մտցնել ռուսալեզու մարդկանց իրավունքները պաշտպանելու համար։ Այս կոլաբորացիոնիստական թեզերն ու են ուղված Հայաստանի ազգային շահերի, ինքնիշխանության և պետականության մասին անհանգստացող որոշ գործիչներ երևի մոռանում են, որ ազգայնականությունն էր Ուկրաինա մտնելու ռուսական պատճառաբանությունը։ Որոշ քաղաքական ուժեր, որոնք ներկայացնում են որպես ազգային, մոռանում են երևի, որ Կրեմլը շրջանառության մեջ դրեց Ուկրաինայի դենացիֆիկացիայի թեզը զորք մտցնելու համար այդ երկիր։ Որքանով ենք մենք վստահ, որ վաղը, երբ Հայաստանը չսկսի բարձրապես իր շահերից բխող քաղաքականություն իրականացնել, Հայաստանում եւս չեն հայտնվի ֆաշիստներ, որոնք իբր օկուպացրել են իշխանությունը, ձևավորել են ռեժիմ եւ կեղեքում են հայ ժողովրդին։ Թեպետ իշխանության օկուպացիայի մասին արդեն խոսվում է, մնում է կպցնել ֆաշիստ պիտակն ու բանը գրպանի մեջ է։ Բոլորին մերժող, բոլորին անտեսող եւ չեզոք քաղաքացիներին են անգամ թիրախի վերածում,
թե եթե չեք խոսում, ապա բոլորդ անհայրենիք եք, անազգ եւ անդեմ։ Մինչդեռ նման մեղադրանքներ հնչեցնողների ուշքն ու միտքը օտար օրակարգեր սպասարկելն է։ Ռուսական ներկայությունը Հայաստանում որքան հնարավոր է խորը արմատավորելն է եւ Կրեմլի փտած բարքերն ու արժեքները Հայաստանի կառավարության շենք մտցնելը։ Կրիպտոկրատ կոմունիստները եկել են պայքարելու իմպերիալիստ լիբերալների հետ, ստացվում է։ Իսկ իրականում բանն անհամեմատ ավելի պարզ է։ Կա Հայաստան, որից խլել են պայքարի իմաստը, Արցախը։ Մորից առավյանգել են զավակին եւ պատանդ են պահում, դրա դիմաց փորձելով ստանալ առավելագույնը։ Նա, որը կարծես կոչված էր ապահովել առևանգված զավակի անվտանգությունը, դարձել է այդ հանցագործության հեղինակը։ Հիմա Արցախի ծոծրակին զենք է մոտեցված, մոր աչքի առաջ։ Հայաստանը կամ կգնա սթափության ճանապարով եւ կպահպանի եւ զավակի, Արցախի եւ իր կյանքը, կամ էլ կգնա էմոցիոնալ ճանապարով, կանի ինչ պահանջում են պատանդառունները եւ արդյունքում չի ունենա ոչ անկախություն եւ ոչ էլ զավակ։ Մենք կարող ենք ամեն կերպ վերաբերվել իշխանությանը, ես կարող եմ ատել, մյուսը կարող է պաշտել, երրորդն անտեսել, բայց հարցը սեղանին դրված է այլ կերպ։ Մեզ տանելու են կառավարելի ընտրության, խաղալով մեր թույլ կողմերի եւ վախերի վրա։ Հայերը գենետիկական վախ ունեն թուրքերից, հետևապես եթե ստեղծվի թուրքերի հանդեպ վախի մթնոլորտը, հայերը վազելու են Մոսկվա փրկություն մուրալու։ Թուրքից չվախենալը մեր օրերում սովորաբար բնորոշվում է որպես թուրքամոլություն, թուրքամետություն եւ թրկություն առհասարակ։ Եթե դու չես վախենում թուրքերից, ուրեմն թուրք ես։ Ասել է, թե հայ մնալու համար անդադար պետք է վախենալ։ Ես թուրքից չեմ վախենում, քանի որ կամք ունեմ, ինչպես 100 հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ինձ պարտված չեմ համարում եւ հավատում եմ իմ ուժերին, իմ պետության, պետականության հարատեվությանը, ես հավատում եմ Հայաստանի ինքնապաշտպանական կարողություններին, հետևապես պայքարելու եմ ինչպես մայր Հայաստանի, այնպես էլ զավակ Արցախի համար, ոչ թե վախի, զենքի, պարտադրանքի տակ վազելու եմ ռազմավարական դաշնակցի դուռը անվտանգություն աղերսելու։ Բոլոր նրանք, որոնք չեն հավատում հայոց պետականությանն ու ինքնիշխանությանը, ազգային բանակին եւ հայի կամքին, հենց իրենք պիտի իրենց հարց տան՝ ազգությամբ հայ են, թե ինչևէ։ Կառավարություն խորհրդարան հարցոպատասխան ամեն դեպքում այսօր տեղի ունեցավ։ Փաշինյանին հարցեր ուղղեցին բացառապես իշխանական պատգամավորները, որևէ լուրջ բացահայտում տեղի չունեցավ։ Փաշինյանը խոսեց բանակցություններից, խոշոր հաշվով նոր բան չպատմելով, հնչեցրեց գերիների թիվն ու նրանց վերադարձնելու ուղղությամբ կատարվող աշխատանքը, անեկդոտ պատմեց, ժողովրդավարության մասին խոսեց ասելով, որ ոմանք մեղադրում են իշխանություններին բռնապետության մեջ, ոմանք էլ թուլամորթության։ Փաշինյանի եզրահանգումն այն էր, որ այդ երկուսի համադրմամբ էլ ձևավորվում է ժողովրդավարությունը։ Ինչևէ, անդրադարձ եղավ նաև փողոցային պայքարին, բայց արդեն քաղաքական դիսկուրսի ձևաչափով։ Այսպես, ում միջև է գնում պայքարը Հայաստանի համար, որ տերություններն են փորձում բաժանել Հայաստանը աշխարհակաղակական բաժանումների ֆոնին, ինչ կարողություններ ունենք մենք չճզմվելու արևմտյան և ռուսական օրակարգերի արանքում, մնալով ազգային պետություն, մնալով անկախ և ինքնիշխան։